Չի կարող կինը սայթաքել, եթե տղամարդը չի հրում կնոջը։ Հասկանում ես, դրա համար ցանկացած, նույնիսկ ընկած կին, ասենք բարոյապես կամ չգիտեմ ինչպես ընկած կին, փորձեք քննել եւ կտեսնեք, որ հեղինակը տղամարդն է, որովհետեւ ինչու է հեղինակ, որովհետեւ հեղինակ տղամարդը ուժեղ սեռն է։ Կինը գտնվում է տղամարդու հոգածության ներքո։ Եվ եթե տղամարդը կլինի դա հայր, կլինի ամուսին, կլինի որդի, պատշաճ հոգածություն է ցուցաբերում իր խնամքի տակ եղող կանանց նկատմամբ, լինի դա մայր, լինի դա դուստր, լինի դա կին, ուրեմն այդ կինը երբեք չի ընկնի։ Եթե տղամարդը պատշաճ խնամքը չի ցուցաբերում կնոջ նկատմամբ, իր խնամքին հանձնված կանանց նկատմամբ,